Արկես բումբումի Ժպիտը կոտակի տոտաները բումբումի Սիրո լծրու սրտերը դու ամենքի Սիրո լծրու սրտերը ամենքի Սիրո լծրու սրտերը դու ամենքի Եթե որոշել եք ձեր փոքրիկի ծնունդը նշել տանը, դպրոցում կամ մանկապարտեզում, ապա զանգահարեք եւ ուրախ ծաղրացուներն ու հեքիաթի հերոսներն այցելելով ձեզ այն կդարձնեն հրաշքներով լի տոն։ Լավագույնը փոքրիկների մենք սիրով սպասում ենք ձեզ։ Ողջույն, ես Նաիրան եմ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եմ, շնորհակալություն։ Նաիրա, այ մեր հերոստատիտողներին ժանենք այն 3 հարցերը, որոնց դու պատասխանել ես, համաձայն ես։ Այո։ Որ գետերի ափերին է եղել Եդեմը։ Եդեմը եղել է Եփրատ եւ Տիգրիս գետերի ափերին։ Ում դեմ էին պատերազմում հայերը Ավարայրի ճակատամարտում։ Ավարայրի ճակատամարտում հայերը պատերազմում են պարսիկների դեմ։ Ինչի է հավասար եռանկյան անկյունների գումարը։ Եռանկյան անկյունների գումարը հավասար է 180 աստիճանի։ Ապրես Նաիրա, դու պատրաստ ես բերքարել ռոբոբումի գլխավոր մրցանակի համար։ Այո, պատրաստ եմ։ Նաիրա, քո կարծիքով ի՞նչ է գլխավոր մրցանակը։ Ես դժվարանում եմ պատասխանել։ Դե ուրեմն մաղթում եմ քեզ հաջողություն։ Ես անպայման կհաղթեմ։ Անպայման կհաղթես։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ, շնորհակալություն։
Դու պատրաստ ես մասնակցելու մեր ինտելեկտուալ մրցույթին։ Այո, Ես քեզ մաղթում եմ հաջողություն։ Բացատրեմ խաղի կանոնները։ Ես քեզ պետք է տամ 10 հարց։ Դու պետք է բոլորին ճիշտ պատասխանես։ Այդ դեպքում կստանաս գլխավոր մրցանակը։ Յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար դու ունես 10 վայրկյան։ Պատրաստ ես։ այո, պատրաստ։ Դե ուրեմն սկսեցինք։ Հարց համար առաջին։ Որն է աշխարհի ամենաերկար գետը։ Ժամանակ։ Պատասխան։ Նեղոսը, Հարց համար երկրորդ։ Քանի կիլոգրամի է հավասար 1 ցենտները։ Ժամանակ։ Պատասխան։ 100, Հարց համար երրորդ։ Ովքեր էին Նոյի զավակները։ Ժամանակ։ Պատասխան չկա։ ոչ, Անցնենք հաջորդ հարցին։ Հարց համար 4-րդ։ Եգիպտական բուրգերից որն է ամենամեծը։ Ժամանակ։ Պատասխան։ Քեոպսի բուրգ, Հարց համար 5-րդ։ Ինչերն են անվանում մոլորակի երակներ։ Ժամանակ։ Պատասխան չկա։ Անցնենք հաջորդ հարցին։ Ով է ասել ինձանից հետո թեկուզ ջրհեղ է։ Ժամանակ։ Պատասխան։ Լուի IV, Հարց համար 7-րդ։ Նյութի քանի ագրեգատային վիճակ կա։ Ժամանակ։ Պատասխան։ պինդ, հեղուկ և գայլուկ, Հարց համար 8-րդ։ Հայկական դիցարանում ինչի աստվածուհին էր Աստրիկը։ Ժամանակ։ Պատասխան։ սիրո, Հարց համար 9-րդ։ Ով է Գալիլեո Գալիլեյը։ Ժամանակ։ Պատասխան։ ֆիզիկոս, Եվ վերջին հարցը, որ թվականին է ստորագրվել Սևրի պայմանագիրը։ Ժամանակ։ Պատասխան չկա։ ոչ, Կեցես, ես հիացած եմ, շնորհակալ եմ խաղին մասնակցելու համար։ Իսկ այժմ տեսնենք, թե քանի հարցի դու ճիշտ պատասխանեցիր։ Հարց համար առաջին, որն է աշխարհի ամենաերկար գետը։ Պատասխան՝ Նեղոսը։ Հարց համար երկրորդ,
քանի կիլոգրամի է հավասար մեր ցերները, պատասխան 100։ Հարց համար 3. Ովքեր էին Նոյի զավակները, պատասխան Սեմը, Քամը, Հաբեթը։ Հարց համար 4. Եգիպտական բուրգերից որն է ամենամեծը, պատասխան Քեոպսի բուրգը։ Հարց համար 5. Ինչերն են անվանում մոլորակի երակներ, պատասխան գետերը։ Հարց համար 6. Ով է ասել ինձանից հետո թեկուզ ջրհեղ է, պատասխան Լյուդովիկոս 15-րդը։ Հարց համար 7. Նյութի քանի ագրեգատային վիճակ կա, պատասխան 3. Պինդ, հեղուկ, գազային։ Հարց համար 8. Հայկական դիցարանում ինչի աստվածուհին էր Աստրիկը, պատասխան սիրո և գեղեցկության։ Հարց համար 9. Ով է Գալիլեո Գալիլեյը, պատասխան իտալացի ֆիզիկոս։ Հարց համար 10. Որ թվականին է ստորագրվել Սևրի պայմանագիրը, պատասխան 1920 թվականին։ Կեցես իմ փոքրիկ բարեկամ, դու հիացրեցիր ինձ, սակայն չես կարող ճանաչվել հաղթող, որովհետև դու ճիշտ պատասխանեցիր 6 հարցի։ Բրավո, կեցես, ես հիացած եմ։ Շնորհակալություն խաղի մասնակցելու համար։ Շնորհակալություն։ Դե ինչ ստացվեց։ Այո, Հարցերը հեշտ էին։ այնքան էլ չէ, սակայն ես պատասխանեցի 6 հարցի։ Դա ամենևին էլ ված չէ, իսկ ինչու ես խանգարեց հարցերը ճիշտ պատասխանել։ Մի փոքր հուզվում է։ Ոչինչ, հանկարծ չհուսահատվես։ Ասեմ, որ մենք քեզ համար անակնկալ ենք պատրաստել նվեր քար Վավա մանկական գեղեցկության սրահի կողմից և անվճար այցելության տոմս էկզոտարիումի կողմից։ Շնորհակալություն, ես հաջորդ անգամ անպայման կհաղթեմ։ Մենք քեզ մաղթում ենք հաջողություն և վստահ ենք, որ հաջորդ անգամ քեզ մոտ ամեն ինչ կստացվի։ Հաջողություն։ Հաջողություն։ Պարոն Ռոբոպոն, կապը և իր մոլորակի հետ հաստատված է։ Այս աղջիկը շատ խելացի էր, բայց ինչ-որ բան խանգարեց նրան ճիշտ պատասխանել բոլոր հարցերին։ Ճիշտ է, նա կարողացավ լավ արդյունք ցույց տալ, բայց գլխավոր մրցանակը ստանալու համար դա քիչ է։ Պետք է լինել ավելի ուշադիր և ճիշտ պատասխանել բոլոր հարցերին։ Իսկ հիմա եկել է ժամանակը, որպեսզի հնչեն այսօրվա հարցերը։ Հարց առաջին։ Որն է աշխարհի ամենամեծ կղզին։ Հարց երկրորդ։ Ով է գրել Աիդա օպերան։ Հարց երրորդ։ Ով է Վիկտոր Համբարձումյանը։ Զանգահարեք 09920704 հեռախոսահամարով և պատասխանեք այս հարցերին։ Հիշեցնեմ, որ ով առաջինը ճիշտ պատասխանի բոլոր հարցերին, կմասնակցի ինտելեկտուալ խաղին։ Շտապեք
Դուք պետք է լինեք առաջինը